Հարգելի պարոն առաջին փոխվարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի ներկաներ, ազգային ժողովի պատգամավոր Արմեն Աշոտյանը հանդես եկել ունես դրական նախաձեռնությամբ պաշտոնատար անձնագործության ապահովման, սպասարկման և սոցիալական երաշխիքների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին։ Նախագծով առաջարկվում է այն իրավակարգավորումը, ըստ որի վարչապետին է վերապահված իրեն սպասարկելու նպատակով հատուկ սարքավորված ինքնաթիռի և ուղաթիռից բարձրաստիճան պաշտոնատար անձանց օգտվելու կարգը սահմանելու լիազորությունը վերապահվի կառավարությանը։ Երկրորդ հոդվածով առաջարկում է նախատեսել վերոշյալ սպասարկումից այլ բարձրաստիճան պաշտոնատար անձանց կողմից օգտվելու նպատակի օգտագործվող անձանց ցանկի և պետական բյուջեի ցատկացված գումարների չափի մասին վարչապետի պաշտոնական ոստկայքում տեղադրել հրապարակել որոշակի տեղեկությունը դրանց վերաբերյալ։ Նախագծով առաջարկվող կարգավորումը հիմնավորում է պետական բյուջեի միջոցների հաշվում կատարվող այլ ծախսերի նկատմամբ թափանցիկություն ապահովելու անհրաժեշտությամբ։ Այս կապակցությամբ կառավարությունը գտնում է, մենք առաջարկում ենք, որ պատասխանվի, որ այն նպատակահարման չի դերաբան կառավարությամբ։ Դա խնդրի առաջարկելու պետական անվտանգության տեսակետից և գտնում ենք, որ վարչապետին վերապահված, վարչապետին կցված ինքնաթիռի և ուղաթիռի սպասարկման կարգը ճիշտ կլինի, որ հաստատի հենց ինքը վարչապետը։ Այս հիմնավորմամբ պետական անվտանգությունից ելնելով, պետական և ծառայական գաղտնիք չհրապարակելու առայության պայմանված առաջարկում ենք բացական եզրակացություն տալ օրենքի այս նախագծին։ Հարցեր, մտքեր։ Ես իմ կողմից ուզում եմ իմ զարմանքը հայտնել առաջարկի, պատգամավորի առաջարկի կապակցությամբ, ըստ էության հեղինակը շատ հարգարժան պարոն Աշոտյանը բազմաթիվ տարիներ ուներ այս շտկումը և թափանցիկության աստիճանը ապավելու համար և բաց է թողել այդ հնարավորությունը ոնց որ թե, ինչի համար ափսոսում եմ, հատկապես պարոն Աշոտյանի դեպքում, ով բազմիցս աչքի ընկել հատկապես ազգային անվտանգության, պետական անվտանգության մասին հոգացությամբ լեցուն զանազան ելույթներով, ինչև է կառավարության եզրակացությունը կա ներկայացված է ձեզ, հարցը դնում ենք քվեարկության, ովքեր են դեմ, դեմ չկա, որոշումն ընդունված է, շնորհակալություն։